Ամեն տարի մայիսյան տոների կապակցությամբ քաղաքապետարանի ենթակայությամբ գործող հիմնարկ ձեռնարկություններում անց են կացվել միջոցառումներ։ Այս անգամ մեր նկարանումներն իրականացրին քաղաքի մանկապատենական ստեղծագործական տանը և թիվ 1 երաշտական դպրոցում։ Սաների ներկայացումները հիմնականում արտահայտում էին այն, որ հայ ժողովրդի պատմության մեջ մայիս ամիսն առանձնանում է իբրև մաքարման, հերոսացման և հաղթանակների ամիս։ Եվ այսօր նշվում է ոչ միայն գերմանական ֆաշիզմի դեմ տարած մեծ հաղթանակի օրը, այլև Շուշիի ազատագրման հերթական տարեդարձը։ Մեզ պարտադրված պատերազմում ապացուցեցինք, որ պատրաստ ենք պաշտպանել մեր ժողովրդի ազատության, անկախության ու խաղաղ կյանքի իրավունքը։ Եվ յուրաքանչյուր երաշտական կատարում վերստին անդրադարձ էր մարդկությանը մեծագույն զոհեր ու զոհողություններ պատճառած պատերազմի դեպքերում։ Անդրադարձ էր հայկական դիվիզիաների պանծալի ուղուն, ռազմական տաղանդին ու հայ զորահրամանատարների հաղթանակներին, նրանց քաջությանն ու սխրանքին։ Այսօր հաղթանակի տոնի արթիվ քաղաքապետ Արամ Դանելյանն այցելեց քաղաքում գտնվող բոլոր հուշարձաններ, ծաղկեպսակ և ծաղիկներ դրեց հուշարձաններին և զոհվածների շիրիմներին, գլուխ խոնարելով նրանց ընդհանուր հայրենիքի նկատմամբ անշահախնդիր սիրո և նվիրումի, անկոտրում ոգու, սեփական ուժերին հավատալու և ապագայի հանդեպ վստահություն պարգևելու համար։ Եվ դարձյալ փաստում ենք, որ ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։